Ալը ձևակերպում։ Իմ կինին չի պիտի իմանա քո մասին։ Դե երեխու մասին։ Ասեմ քեզ իմանաս, ինձ ու քեզ ոչինչ չի կապում։ Իսկ երեխու մասին ես ինքս կորոշեմ, ասեմ թե չէ։ Ու հանկարծ մտկովը չանցնի, որ իհարկե։ Իմ մտքով ոչ մի բան չի անցնում։ Մի մոռացի, որ մենք քեզ նույնիսկ տեղյակ չենք պահել։ Ուր մնաց, որ կնոջդ գնամ, ասեմ։ Չէ՞։ Դու երեխան տուր ինձ մոտ։ Մնացել ծանր, ա։ Այ բոլես։ Հանքի։ Հերա։ Ես շիշը տուր կարող եմ չի բան արել, հագեցել։ Կճաշես մեզ հետ։ Չէ, ես արդեն գնում եմ դարսի։ Չէ լուրջ, դրա մեջ ոչ մի բան չկա։ Դուր ինձ մոտ, հա, դուր ինձ մոտ։ Արի, դե արի։ Ինչ ես լացի, ինչ ես մտնվում, հա, ջա։ Հերա, բացի երեխոց ինձ ոչինչ չի կապում քեզ հետ։ Այդ իմ բանը լավ հիշի ու նույնիսկ ասեմ, ավելին երեխան էլ ինձ քո հետ չի կապում։ Հեղավ։ Էլի կգամ։ Տար բարգացրա երեխան։ Ինչ անեմ, չեմ կարողանում քեզ հանեմ գլխիցս։ Վայ դու ես, արի, արի։ Բաուրան ունեմ։ Դրսում, հեսա կգա։ Կարոտել ես, Գուգո ջան։ Բա ինչի տուն չես գնում, քո աշխատանք հավաքվել ա։ Քո ինչ գործ է, ինչի չեմ գնում։ Ինչ ես սենց նայում, ուտելու ես, թե ես այսօր սոված մնամ։ Էր, բայց գիտես չէ, անկեղ չէի պատկերացնում, որ դու այսքան լուրջ ես պատրաստվել։ Ոչ մի ձից ավելի բան չեմ տեսնում։ Լավ, վերջ։ Բայց գիտես չէ, նենց ես սիրում երեխում։ Լուրջ։ Ես անկեղծ ասած զարմացած եմ։ Էր, բայց չես վախենում, որ Վարդանը։ Ես ոչ մի բանից չեմ վախենում։ Մենակ թե հասնես Վարդանին, չէ՞։ Իսկ քո կարծիքով չարժեմ։ Արժի, արժի։ Լավ, արի ուտենք պատրաստել ես, ոչի մնալու։ Մարիանան տանը չի։ Բարև ձեզ։ Չէ, տանը չի, գնում եմ բերեմ։ Պարզա։ Ուզում եք եկեք դուք էլ իմ հետ, գնանք բերենք կանք, կամ սպասեք։ Չէ, շնորհակալություն, ես հետո կգամ։ Նայեք, դուք գիտեք։ Չնայած, չ
Չգիտեմ արդեն ինչ խոսեմ, հետդ։ Մանավանդ չգիտեմ ինչ անել։ Մնում եմ ենակ խնդրեմ։ Լսում։ Հերիք հայրեխուս կյանքը պխտոր ես։ Վերջ ոտքաններ։ Հա։ Դավիթ, մեր հարաբերությունների մասին ավելի լավ մենք ինքներս մտածենք։ Խնդրում եմ, դուք մի խառնվեք ու հաստատ չեմ պխտորի ձեր աղջիկը կյանքը։ Հա, Մարիաննան դրան էր արժանի։ Հա, չեմ կարծում։ Իսկ ես իրավունք ունեմ խառնվելու ձեր հարաբերություններին, որովհետև ես Մարիաննայի մայրն եմ։ Դե խառնվեք։ Գիտես ինչ, ես արդեն չգիտեմ, ավելի լավ կլիներ, որ դու մնայիր այնտեղ, թե որ դուրս եկար։ Չգիտեմ, որ դեպքում այրեխուս համար ավելի ապահով։ Ես քեզ այն ժամանակ էլ խնդրեցի, չէ՞, որ հանգիստ թողնես։ Բայց դու ինձ չլսեցիր, որովհետև գիտեի, որ ամեն ինչ այսպես է լինելու։ Ինչ, սխալ եմ։ Սպասում եք, գնամ Մարիաննային վերցնեմ գամ։ Ոչ։ Մենակ ես էր ինձ պակաս։ Արեկը գնում, ուր է գնում։ Պապի, ես ասել եմ, որ դու չես թողնի, որ ինքը գնա, ասես, որ չգնա։ Իսկ ձեռքերը արդեն լվացել ես։ Ինչ պիտի լվանայ։ Իսկ դու ցարա ձեռքերը չեմ լվանում։ Ուտում ենք։ Պապ, լավ, ես կգնամ, ձեռքերս կլվանեմ, մենակ թե խնդրում եմ, գնա Նարեկին ասա, որ չգնա։ Սուն, Նարեկը մեծ տղա է։ Ես արդեն խոսել եմ նրա հետ։ Ուրեմն ինքը մեր հետ չի ընտրելու։ Պապ, խնդրում եմ, բարձրացի Նարեկին ասա, հա։ Սոնա, եթե Նարեկը գնում է հիմա, դա դեռ չի նշանակում, որ մենք նրան էլ չենք տեսնելու։ Նա ինքն այդպես որոշել։ Բայց դու ինձ խոստացել էիր, չէ՞։ Սոն, Նորեկը գնաց, չսպասեցել ընտրենք, նոր գնա։ Ես եմ։
եմ զանգում։ Չէ, չի ասա ինչ կա։ Սխալ թուղթ եմ տվել, ստորագրես, դու էլ չես նայել։ Առավոտ շուտ ես ու Աննան հանդիպման ենք, կարող եմ բերել, որ հիմա ստորագրես։ Լավ, ես հիմա վարորդիս կուարկեմ, քեզ կբերի այստեղ։ Ես հատ չեմ ուտում, վերևում եմ։